Ել են տղաներին աջակցելու, հավաքվածներին աջակցելու։ Եվ վեն ինչ կատարում ա, ես հիմա շատ պարզ ա ինչ ա կատարում, ես անօրինականությունը, եկել եմ մարդկանց հետ լինեմ։ Պաստաբանը նշում է, որ սա քաղաքական հետապնդում է և նրանց քաղաքական հայացքների համար է կալանավորել, դուք էտպես եք կարգում։ Իհարկե։ Առնվազն ես դեպքով մենք տեսնում ենք երկակի ստանդարտը, որը կիրառվեց։ Պաստորն ինչ են ասում, ասում են արդարադատությանը խոչընդոտել են։ Ուստի ման դա ուղղակի շատ մեծ աբսուրդ է, էլը։ Ինչի մասն է խոսքը, ինչ արդարադատությանը խոչընդոտման մասին կարող է խոսք լինել, եթե մոտենում են, հարց են տալիս, ամեն ինչը լայվ նկարվում ա, չեն վիրավորում, վարչապետի խոսքն են կրկնում, ու այն ժամանակ, երբ որ դատավորը պաստորեն խորհրդակցական սենյակում չէր, նիստի ընթացքում չէր, ինքը նույնիսկ կարծեմ արձակուրդում էր։ Եվ մյուս կողմից արդարադատության խոչընդոտում չի որակում այն, որ այն ժամանակ, երբ որ դատավորը խորհրդակցական սենյակում էր, սեպտեմբերի 16-ին, և պետք է հաջորդ օրը կայացներ որոշում, հորը սխափանման միջոցը փոխելու, սամանդրական դատարանի որոշման հիման վրա, պաստորեն դատավոր լինելով խորհրդակցական սենյակում, երկրի առաջին դեմքերը, իդեմս վարչապետի, ազգային ժողովի նախագահի, որակում են տալիս ՀԴ-ի որոշմանը, որ ապօրինի, այսինքն այս սա է հենց անմիջական ու բան ամենից ակնհայտ արդարադատության խոչընդոտումը։ Այդ ամեն ինչին որակում չի տրվում։ Չհաշված մնացած դեպքերը, երբ որ դատարաններ են արգելափակում, էլի որոշումից հետո, երբ որ ազատ արձակեցին օրս, դատարան շրջափակելը, դատավորին հրել գցելը, այդ ամեն ինչը շատ ենք խոսել, էլի, այսինքն այստեղ պարզ տեսնում ենք, որ կոնկրետ նպատակ կա այն դատավորը, ով իրենց հաճո, իրենց համար լավ որոշում է կայացնում, իրան ասել, որ այ դու բոլոր ապօրինությունը կարող ես դիմել, ամեն ինչ անել, ու մենք քո մեջքին կկանգնենք անգամ փոքր անգամ ինչ-որ բաների դեպքում։ Իսկ մյուս դատավորները, ովքեր չեն ենթարկվում իրենց, ովքեր իրենց ուզած որոշումը չեն կայացնում, իրանց հանդեպ ամեն ինչ թույլատրվում է, նույնիսկ իրանք պետական լծակները օգտագործելով գործ են հարուցում, դատավոր լիազորություններ են կասեցնում։ Ես ուղղակի չեմ, այնքան ակնհայտ է այս ամեն ինչը, որ չգիտեմ, կարծում բոլորն են հասկանում, իհարկե սապորությունները շատ ակնհայտ է, կարծում բոլորն են հասկանում այս ամեն ինչը, ուղղակի ասում եմ, ինչ որ մարդկանց սրտով ա, դա ինչ որ մարդկանց դուր ա գալիս դա, բայց չեմ կարծում, որ նույնիսկ նրանք չեն նկատում այս ապորությունները, որտեվ ուղղակի շատ ճչացող ա։ Կուզեի անդրադառնալ Հրեր Թոմասյանի շուստացված իրավիճակին, ինչ եք կարծում, ինչի է իշխանությունը ամենձև փորձում Հրեր Թոմասյանի լիազորությունները դադարեցնել։ Կապ ունի Ռոբերտ Քոչյանի գործի ձեր կարծիքով, թե ոչ։ Եկեք ժամանակագրություն ունենք ու երևի թե ամեն ինչ ակնհայտ կդառնա։ Երբ սկսեց նրա հանդեպ ու սամանդրական դատարանի հանդեպ էս ամեն ինչը։ Ինչ որ մեկը կասկած ունի, որ եթե սամանդրական դատարանը սեպտեմբերի 4-ին իրենց ուզած իշխանությանը հաճելի որոշում կայացներ, ես ամեն ինչը տեղը չէր ունենա։ Կարծում ակնհայտ է։ Ու երբ սկսեց սամանդրական դատարանի նկատմամբ ճնշումները, երբ որ պարզ դարձավ, որ Դավիթ Գրիգորյանը մայիսի 20-ին որոշում ընդունեց գործը կասեցնել և ուղարկել սամանդրական դատարան, ու այդ ժամանակից արդեն սկսեց ճնշումները, և սեպտեմբերի 4-ի որոշումն էլ երևի արդեն իրենց համար վերջնական այդ բանն էր, որ հասկացան, որ սամանդրական դատարանը ամբողջովին իրենց ենթակայության տակ չէ, և սկսվեց այս ամեն ինչը։ Պաստորն ինչ արեց, ազգային ժողովը ուղարկեց դիմում սամանդրական դատարան, որ սամանդրական դատարանը վարույթ չընդունեց Հրայր Թոմասյանի լիազորությունները կասեցնելու և դատավորի կարգավիճակից զրկելու։ Եվ դրանից հետո ինչ որ մեջտեղ բերեցին այդ անհեթեթ մեղադրանքները, շատ պարզ ու պրիմիտիվ են գործում մարդիկ, ուղղակի ամոթ է, ինչ ասեմ։ Ես համոզված եմ, որ բոլորը ի վերջո պատասխանատվության են ենթարկվելու այս ապօրինությունների համար։ Իսկ հիմա Ռոբերտ Քոչյանի առողջական վիճակը ինչպես է, որտեղ է գտնվում այս պահին։ Այսօր տեղափոխվեց քրեակատարողական հիմնարկ, այսօր կարծեմ առավոտյան հետ տեղափոխվեց, լավ է, ոնց որ նորմալ անցել վիրահատությունը, երևի որ արդեն տեղափոխվել է, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Տեսակցել եք դուք։ Հա, տեսակցել եմ, ուրբաթորն եմ տեսակցել, մի քանի ժամ մոտն եմ եղել, լավ էր, ապակենվում էր դրամադրությունը, ամեն ինչ նորմալ է։ Տեսակցելու խնդիր չկա առաջ, նախկին ոնց որ կար խնդիր տեսակցելու։ Գիտեք, իմ մասով չկա, բայց խնդիր եղավ երեխաների հետ կապված,
եղբորս երեխաներն էին ուզում գնային, ինչ որ խնդիր եղավ, չթողեցին։ Տարբեր ձև են բացատրում, բայց փաստում նոմա փաստ, որ ինչ որ չթողեցին, հնարավորություն չունեցան, որը իհարկե աբսուրդ է, երեխաներին չթողեցին։